Haide, voie Iisus, sugeriți-am încă, iese așa-ți-încă, ieriți-încă, vorbește tine să vei Cris, zăsați mehana la zor, turmezi ai sor, ieftomezi partismezi, vorbește me to umreos parte panas, ieritamizmezi porțiun, ardeazmezi ceare, Amen, hai sărdiți băhat. Vă stai vor șatere pitec, e mese zaina ghis pitinine. Amen, hai sărdiți băhat. Հրկյա և ազատյա հերևելի և հաներևույ թշնամույն, արժանավիատողության պարավորել, ասկեզ ընդոր և ընսրպողով բույն, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենիս, ամեն, ուղթներդ ի կատար, և այս պահին սիրելիներ, քանի որ մայր տաճարը հակ է, մեր աղոթները և մեր խնդրանքները առաստված բարձրացնում են մեր հավատացյալները մայրաքաղաքի Թեկմիածնի տարածքում գտնվող սրբոց հրեշտակապետաց եկեղեցում և Սուրբ Վարդան և Սուրբ Հովհաննես մատուռ մկրտարանում։ Այնտեղ է, որ կարող եք գնալ ձեր աղոթները բարձրացնել, ձեր մոմը վառել և այնտեղ հոգևորականները կսպասեն ձեր յուրաքանչյուրի համար կրկին աղոտ բարձրացնելու, պահպանիչ աղոտ կասելու յուրաքանչյուրի և օրհնելու։ Եվ խնդրանքս շարունակել աղոտ բարձրացնել մեր ժողովրդի համար, հայրենի մեր երկրի համար և
Սուրբ Էջմիածնի պայծառության համար։ Եվ գիտենք, որ Սուրբ Էջմիածնին եւ մեր հայրենիքը պիտի շարունակեն ապրել հազարամյակներ, քանի որ ունեն ձերպես հավատավոր զավակներ, հավատավոր ուխտավորներ եւ դեպի ապագան նայող հայորդիներ եւ հայդուստրեր։ Աստված պահապան ամենքիդ եւ Հայոց Հայրապետի օրհնություններ վաղողները յուրաքանչյուրի հետ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենիս, ամեն։ Աստված ձեզ հետ։ Ad pe plasă de zăcea, zic că e acolo, că e un